համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Հրապարակ օրաթերթը գրում է. Ավելի քան 4 ամիս Ուկրաինայում անօրինական պաշտոնավարող ՀՀ դեսպան Վլադիմիր Կարապետյանի ագրեմանի հարցը կարծես լուծվել է։ Նա մեկնում է Իտալիա, դեսպանը նշանակվել 2021 թվականի հունիսի 1-ին 3 տարի ժամկետով։ Ժամկետը լրացել է 2024-ի հունիսի 1-ին, սակայն ոչ հետքանչի, ոչ ժամկետը երկարացնելու մասին ՀՀԱԳՆ և ՀՀ նախագահ հրամանագիր չեն արձակել։ ԱԳՆ-ը շուրջ 2 ամիսը չի պատասխանում, թե ինչ հիմքով է Կարապետյանը շարունակում աշխատել։ Ուկրաինայում ՀՀ նոր Դեսպանի տեխնացույանը եւս շրջանառվում է։ Ըստ որոշ լուրերի նախկին փոխվարչապետ այժմ վարչապետի խորհրդական Համբարձում Մաթեոսյանն է Կիև գործուղվելու։ Պաստորաթերթը գրում է. Հայերենում այդպիսի մի բառ կա՝ բրնձել։ Դասական առումով այն նշանակում է որևէ բան լավ չանել, չկարողանալ կամ ուղղակիորեն վատ անել որևէ բան։ Ժամանակակից խոսակցական հայերենում բրնձելը սովորաբար գործածվում է այլ իմաստով, երբ որևէ մեկը անիմաստ ամբովանդակ խոսում է, ստերի շարք է շարանում, պարզապես դատարկա խոսում է։ Ահա այդ ամենը հակիրճ բնորոշելու համար ասում եմ բրնձել։ Այսպիսի կայուն տպավորություն է, որ իրենց պաշտոնական պարտականությունները դասական առումով բրնձելու ձատ Փաշինյանն ու նրա իշխանության ներկայացուցիչները մրցակցության մեջ են, թե նրանցից որ մեկը ավելի ստատիկ կբրնձի, բայց արդեն նաև խոսակցական առումով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ճամբարակ համայնքի շողակատ բնակավայրի Սևանա լճի լողափնյա տարածքում Հանրապետության լողի մասսայականացման և առողջ ապրելակերպի քարոզման նպատակով օգոստոսի 17-ին անցկացվեց ՀՀ վարչապետի գավաթ սիրողական լողի մրցաշարը։ Այս քարոզչությունը մեր երկրի աղքատիկ բյուջեի վրա արժացել է 20,114,000 դրամ։ Օրաթերթը տեղեկացավ, որ լողի մրցաշարի համար ՀՀ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը տրամադրել է 20,114,000 դրամ, գրեթե 52,000 դոլար։ Եղել են դրամական մրցանակներ երկու տարիքային խմբերի, 1-ից 17 տեղերը գրաված մրցանակակիրների համար։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Միլիարդավոր դրամների պետական գնումներ են արվել ԱԺ նախկին պատգամավոր Մեհեր Սեթրակյանի որդուն, ազգային ժողովի Հայաստան խմբակցության նախկին պատգամավոր Դավիթ Սեթրակյանին պատկանող Վիդեք ՍՊ-ից։ 2024 թվականի հունվարի 1-ից մինչև օկտեմբերի 14-ը Վիդեք ՍՊ-ի և մի քանի գերատեսչությունների միջև 7 պայմանագիր է կնքվել, այդ թվում ՀՀ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, Հայկական ատոմային էլեկտրակայան ՓԲ-ի և Քաղաքաշինության կոմիտեի, ՀՀ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի հետ։ Օրաթերթը պաշտոնական աղբյուրից պարզեց, որ պայմանագրի ընդհանուր արժեքը կազմել է գրեթե 4 միլիարդ դրամ։ Իրավունք թերթը գրում է. ԿՊ վարչությունն ի վերջո ՀՀ արդարադատության նախարարի պաշտոնում որոշեց տեսնել ԿՊ-ական պատգամավոր ՀՀ ճանապարհային ոստիկանության պետի նախկին տեղակալ Արմեն Խաչատրյանին։ Իսկ թե ինչպես եկան այդ եզրանգման ուշագրավ մանրամասներ են պատմում իշխանական աղբյուրները։ Ասում են, անողոք պայքար է եղել ԿՊ-ական պատգամավորներ Արփի Դավոյանի և Անդրանիկ Քոչարյանի եռյակ միության մյուս պատգամավոր Արմեն Խաչատրյանը։ Վերջինս արտահայտվել է, թե եթե Արփի Դավոյանը չէ, ուրեմն ես կարող եմ առաջադրվել։ Քոչարյան Անդոնն էլ ըստ մեր աղբյուրների դեմ չի եղել, մենակ թե Ալեն Սիմոնյանի թեկնածուն չանցներ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Կրթական ծրագրերի կենտրոն ՑԻԿ պետական հիմնարկի վերջին 10 տարիների գլխավոր հաշվապահ այժմ ԿԳՄՍՆ գլխավոր քարտուղար Ասմիկ Հակոբյանի ամուսինը Վարդան Սարգսյանը մի քանի ընկերություններում աշխատելով պետությանը հասցրել է գրեթե 35-ից 40 միլիոն դրամի վնաս։ Կնոջ գործոնով պայմանավորված այդ մասին որևէ պաշտոնական հայտարարություն չի հնչել։ Ամեն բան կոծկվել է, իսկ պատիժը եղել է ընդամենը հասցված վնասի վերականգնումը։ Ընկերության աշխատանքի պատճառով հասցված վնասը եղել է 2013-ից 22 թվականներին։ Պաստորաթերթը գրում է. Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն անցած շաբաթ անդրադառնալով իր ժամանակին քաղաքականություն վերադառնալու ընդհանրապես քաղաքականությամբ զբաղվել չզբաղվելու վերաբերյալ հարցին ասել է. Երկրին այնպիսի վտանգների տակ է հայտնվել և այնպիսի առավելքների տակ է հայտնվել, և այդ ամբողջական պատկերը այո ինձ ստիպել է վերադառնալ քաղաքականություն, և մինչ այդ սպառնալիքները չվերանան, իմ իրավունքն է և իմ թիմի իրավունքն է զբաղվել քաղաքականությամբ։ Իհարկե, յուրաքանչյուրի իրավունքն է զբաղվել քաղաքականությամբ կամ ոչ, բայց մեր համոզմամբ այստեղ խնդիր
երկիրը միայն իրավունքը չէ, առավել եւս այն վիճակում, որում մեր երկիրն է։ Այս պարագայում առաջին պլան է մղում ոչ թե իրավունքը, այլ պարտավորությունը։ Հիմա մենք մեր երկիրը առավել քան ծայրահեղ վիճակի մեջ ենք, եթե չասվի, որ կանգնացեն ուղղակիորեն գոյաբանական սպառնալիքների դեմ հանդիման, եթե ոչ հենց այս սպառնալիքների ուղիղ ճնշման տակ։ Նման պայմաններում չափազանց կարևոր է հենց պետական փորձառու գործիչների մասնակցությունը քաղաքական գործընթացներին, հնարավորության դեպքում երկրի կառավարումը։ Կրկնենք, խոսքը փորձառու պետական գործիչների մասին է, ու նրանք ոչ թե սոսկ իրավունք ունեն, այլ պարտավոր են մասնակից լինել։ Ժողովուրդ օրաթերթը գրում է 2018 թվականի մայիսի 8-ին Հանրապետության հրապարակում կայացած հանրավակի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. «Քաղաքացիներին տուգանելու, պատժելու այս խելագար մոլուցին պետք է ժամ առաջ վերջ տալ. Նպատակը պետք է լինի ոչ թե մարդկանց տուգանել, այլ նրանց զգոնությունը բարձրացնելը, համագործակցության և փոխհմբռնման մթնոլորտ ստեղծելը. Իսկ այն դեպքում, երբ այնուամենայնիվ բանը հասնելու է տուգանքին ու տուգանվելուն, այն ոչ միայն իրենց չափով, այլ իրենց հաճախությամբ պետք է համապատասխանեն Հայաստանում հաստատված ընդհանուր սոցիալ-տնտեսական վիճակին և ընդհանրապես տրամաբանությանը»։ Սակայն իրականում 2020 թվականից, երբ երկրում սահմանվեց սահմանափակումներ պայմանավորված կորոնավիրուսային իրավիճակով, Հայաստանի կառավարությունը բազմաթիվ տուգանքներ սահմանեց քաղաքացիների նկատմամբ։ Այն շարունակվեց և ավելացվեց անգամ պատերազմի ժամանակ։ Տեղեկատվության սահմանափակման վերաբերյալ տուգանքներով, որից հետո արդեն բազմաթիվ նոր տուգանքներ իհայտ եկան, ընդ որում շեշտենք, որ տուգանքի յուրահատուկ ձև են նաև հարկերն ու տուրքերը, որոնք ավելացել են, նոր տեսակներ է իհայտ եկել, որոնք չվճարելու դեպքում դարձյալ տուգանքներ են սահմանված։ Պաստոր Աթերտը գրում է. Ֆուտբոլի ազգային հավաքականի Հյուսիսային Մակեդոնիայի ընտրանուց արտագնահ խաղում կրած պարտությունից հետո նշել էինք, պետք է հերացնել Պետրակովին, դա ՀՖՖ-ի որոշելիք թե։ Կարծում ենք այս պահին դա լավագույն լուծումը չէ, բայց աշխարհի առաջնության վիճակահանությունից հետո կամ դրա շեմին այդ մասին պետք է լրջորեն մտածել, իսկ մինչ այդ նվնվալու փոխարեն ուղղակի անհրաժեշտ է հետևություններ անել։ Ափսոս են այս տղաները։ Այն, որ Պետրակովը ձախողված մարզիչ էր, անկասկած է։ Այն, որ նա այդպես էլ լեզու չգտավ իր հավաքականի տղաների հետ, նույնպես ակնհայտ է։ Այն, որ նա խռովկան էր, ամեն անգամ մեղավորներ էր փնտրում, ինչպես Նիկոլ Փաշինյանը, այն, որ նա այդպես էլ չհասկացավ ու չընկալեց մենթալիտետի տարբերությունները, նույնպես չի երբում, ու ընդհանրապես նրան նշանակելն ի սկզբանե անհեթեթ որոշում էր։ Հրապարակ օրաթերթը գրում է. Ընդդիմությունը մտադիր է հանդես գալ ԱԺ ընտրական բարեփոխումների աշխատանքային խումբ ձևավորելու առաջարկով, երեկ մեզ հայտնեց Հայաստան Դաշինքի պատգամավոր Արծիվ Մինասյանը։ Հոկտեմբերի 16-ին վաղը ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովն աշխատանքային քննարկում է հրավիրել ընտրական օրենսգրքի և հարակից օրենքներում փոփոխությունների նախագծի շուրջ, և հենց այդ քննարկման էլ Մինասյանը ներկայացնելու առաջարկը, ակնկալելով, որ այդ կերպ հանգամանալից կքննարկվեն փոփոխություններն ու դրանց անհրաժեշտությունը։